Հուսավա պապան դեռ քնած է։ Հույս ունենամ, որ կզանգես, Վլադ։ Ես այդքան էլ մեղավոր չեմ։ Հաստատ շատ վիրավորված չես լինի։ Ինչ կա, պապ, երբ գալիս եմ, ավելովը ստեղ է։ Գործով էր եկել։ Լավ չես, պապ։ Ես լավ եմ, ոնց որ դու լավ չես։ Ես նադարել եմ այս կյանքից, ու չհարցնեցի, որովհետև պատճառները շատ-շատ են։ Վլադ, ես չեմ ուզում քեզ խոփել։ Այդ հազվագյուտ բան է։ Ես վերջերս բոլորը ինձ խապելով են զբաղված։ Ես պալաչի մոտ էի։ Դու պալաչին որտեղ ես տեսել։ Այսինքն սպասի, չլնի հետևել ես ինձ։ Հանգստացի, ես դա արել եմ բոլորիս համար։ Մի րոպե, դու ինձ հետևել ես ու հիմա ասում ես, որ այդ արել ես բոլորիս համար։ Իսկ կարող է հիմա պալաչը սպանված է ու դա նույնպես բոլորիս համար է արված։ Ես ամեն ինչ անում եմ, որ պալաչը ապրի, նրան տեսնելու իմ քայլն էր դրա համար։ Դե քանի անկեղծացել ես, մինչև վերջ գնա։ Ես բոլորի դեմ եմ դուրս եկել, հանում քեզ, Վլադ, ոչ թե հանում պալաչի։ Բարի երեկոն, կակո է շյաստիը պապաստաննա, մենք էլ ասում ենք սենց չի նենցա, տեսնում ես, որ իրոք աստված ուզում է, որ մենք շուտ միավորվենք։ Բարև ձեզ։ Ոնց որ չլսվեց, հա, Հենրին ողջունեց ես։ Ընկերոջ հետ հետ կարող է գնալ սրճարան կամ մի ուրիշ ժամանցի վայր։ Գնացինք, Մոնիկա։ Չէ, գիտեք, ուղակի ճիշտ պահի չեք եկել, մենք մի փոքր խնդիրներ ունենք ընտանեկան։ Ճիշտ պահի չենք եկել, հա։ Այ քեզ բան, սա ի՞նչ ընդունելություն է, ուրեմն ես իմ ընկերոջդ եկել եմ, որ նա իմ ձեռքը խնդրի, իսկ դուք ասում եք… Իսկ մենք ասում ենք, որ կլոնության ժամանակ չի, աղջիկ ջան։ Կարմեն Սիտան է տանից փախել։ Վայ, շուտ ասեիր, մամ ջան, իսկ որտեղ է գրված, որ ես ամեն անգամ պիտի այդ գժի պատճառով տուժեմ։ Մոնիկա, ես դուրս եմ գալի, եթե իմ հետ գալիս ես արի, եթե չէ, ես գնում եմ։ Բարև ձեզ։ Բարև Արժան, առաջանցի։ Ներեք, ոնց որ ճիշտ պահի չեմ եկել։ Չէ, առաջացի։ Այսինքն, պապ ջան, ընկերոջդ ընդունելու համար ժամանակ ունես, իսկ իմ փաստաբանին ոչ։ Ես պետք է քո հետ խոսեմ, հավատարիմ ադամ է։
Ջոգիր ինչ ես անելու։ Դե հա ջոգացա։ Տեսնում ես ավտոն գալիս է, քեզ գցում ես ավտոյի տակ։ Բայց ինձ, որ չի ջոգնեցվի, այսօրվա շարերի պես։ Հասկացար։ Ես էլ տենց բաներ, որ անում էի, դուք ուր էիք։ Բայց ոչ մի անգամ սենց փող կպցրա շես լինի, չէ, հոպլո։ Ես պապայիս հետ խոսելու ու դու կխոսես նրա հետ։ Թող ձեռքս։ Հյուրին ճանապարհ է, աղջիկ ջան։ Գիտեք ինչ, եկեք սենց անենք, ալի, քանի որ դու ընկերոջդ հետ խոսելու բան ունես, ես մեր հյուրին կարող եմ խոհանոցում ընդունել։ Դե միչև դուք ես կարող եմ հետո գալ։ Ինք մեր հարցերը հերոսով կլուծեք։ Մի անհանգստացեք, ես գնում եմ։ Հերի Հեչ լավ բան չստացվեց, բայց դե ինչ արած, շատ խառը ժամանակներ են։ Հեսա տար ալիք, դու ինչպես է, իպարտեմ ենից շատ խեր ստացամ էլ երկրորդը, դու են էլ գիտեմ Գյորգիչի լակոտն էր, եսի որ մի կորած մոլորած է տերեխնասկի խաբարը չէ։ Լավ տեղավորվեք դուք, ես գնամ ձեզ համար սուրճ բերեմ։ Տեղավորվեք։ Հերի, խնդրում եմ մի գնա։ Ես սովոր չեմ ստորացումների։ Բայց ով կարա քեզ ստորացնի։ Բայց ի՞նչ էր, եթե ոչ ստորացում։ Դա քո հետ կապ չունի, պապան ուղղակի այդպիսին է։ Ես թքած ունեմ ով ինչպիսին է, ինձ հետաքրքրում է ես ինչպիսին եմ։ Ես ես տուներ ոտք չեմ դնի։ Հերի, ես ներողություն եմ խնդրում քեզնից։ Ուրեմն տենց Գյորգիչն ուզում է, որ պալաչին չվերացնենք։ Դու ձերս որ ճար է լի, Գյորգիչի հերթը պալաչից առաջ կգցեն։ Նենց որ թող վերենք մի տեղը լեզնոր իրան քաշի, ու մեզ խորտեր չտա։ Ոնց գիտես տենց արա, ոտել գազից չվերցես։ Գոհես։ Հերին գնաց։ Թքեց մեր հարաբերությունների վրա ու գնաց։ Վերել բարձացի։ Իսկ միգուցե հեռանամ, գնամ Կարմենի պես։ Կարող այդ ժամանակ կարևորություն տաք իմ կյանքին։ Ես գնաց։ Մի ստիպի, որ քեզ դուրս չպրտեմ։ Ինձ կներեք, ես գնացի։ Ձեր տեղը չեղացը, շուրջ չեմ տվել ռակոտի տլխին։ Ասա թող վերև գնա։ Մոնիկա, լավ կանես վերև բարձրանաս։ Ненавижу вас։ Մալադեց։ Պաստորեն գրժականը մեր ընտանիքում ցեղականը։ Մնում է հասկանանք իմ գեննա թե քո։ Thank you.
քշի։ Քշում եմ։ Ավելի արագ քշի։ Քշի, որ հասնենք ու դաժե անցնենք։ Ինչ պետք է արվի, իշնեմ ինչ ասեմ։ Մնա տեղդ։ Չանամ, գնամ հետևից։ Չէ, հանգիստ կշի, մեր ճանապարից մի շեղվի։ Հատ կուտես։ Մերսի։ Մերսի ուտում եմ, թե մերսի կուշտամ։ Մերսի ուտել չեմ ուզում։ Ուրեմն ինձ բարիախոժակ մաղթիր ու գնա քո գործերին։ Հիա։ Հա, ինչ, գործերից հետ մի կտրվի։ Չեմ ուզում քեզ գործերից կտրած լինեմ։ Ադամը գիտի, որ զույգ ես ունենալու։ Կարող ա տղեն հաստրած լինի, կամ էլ եթե թքած ունի, չգիտեմ, մի խոսքով։ Իսկ ուզում ես ասեմ։ Չէ, հանկարծ չասես։ Ոչ մեկ պիտի չիմանա, թե որտեղ եմ ես։ Լավ, ոնց կուզես։ Դու հանգիստ հացդ կեր, ես քեզ չեմ խանգարի։ Մարդը այնքան վատ եմ, որ հիմա եթե քեզ հետ խոսեմ, հաստատ կմեռնեմ, ավելի լավ է անջատ երամսը։ Ադամ, ախր ես միայն ուզում էի ասել, որ դու զույգ թոռներ ես ունենալու։ Ինչ։ Հիմա տեսար, որ իմ զանգը շատ տեղին էր, այսինքն դու կրկնակի պապիկ ես դառնալու, Վլադը քեզ թոռներ ա պարգևելու։ Մի հատ նորից կրկնի։ Այմար, դժվար ա հասկանալ, Կարմենը զույգ ա ունենալու։ Ալո, Ադամ։ Ալո, ալո, զույգ, ոնց դե։ Ադամ, լսում ես դու ինձ, Ադամ։ Ավելի վատ նորություն դու ինձ չէիր կարող հաղորդել։ Զույգ, ինչ ես Տեր Աստված ինձ ես կան դաժան պատժի առաջ կանգնացնում։ Ես նորից եկել եմ, բայց նրան չեմ բերել։ Ներիր ինձ, զույգ, չեմ ուզում։ Ես ինչ եղավ, ես ինչ արեցիր։ Հասկացայել, ոնց դեմս դուրս եկավ, չհասկացայի, մի անգամից ոնց ավտոյի դեմ գնաց։ Տվել, հոպարից պրել ես գետին, միատ են խոսում ես։ Քո հոպարն ա։ Ինքին միակ հարազատն ա, գալիս էր նստեր ավտոն, տվես իր, թրցրեցիր։ Ահա, իսկ այսինքն ինչ եմ հարցնում, ստեղ լիքը փող կա, վերցրու։ Ես ինձ ու մի տեղն ես դրել, կարողո՞ւ մտածում ես, ես իմ հոպարին պետք է ծաղեմ, դու էլ փողով առնես։
Ես էլ եմ ձերդ գալի հիվանդանոց։ Ինչ ես կպել, ոգ չես գալից, ինձ ոչ կող փողն ապես, ոչ էլ օգնությունը թող գնա։ Դրա ժամանակը չի օգնի, դնենք ավտոն եր։ Ակապել հետևից ես, ոպար դու ինչ մի արճակ ունես մտել, ասացի կգնաս թետև կկպնես գնաց իրեկար հավեսով տպտվար դրա ավտոին, բայց ճանդամ, Արամիկի տված փողերով լավ կֆրֆրաս, կոպես տեղու համար ինչ է, սովորական բանը, որը քանի անգամ ես լակած ընգնում ավտոների տակ, դու ինչ շնորհակալություն ես հայտնելու սրա համար. Արամիկին դուր չի գա, որ էսի գալիս է հետևից ես. Ես այսօր որ զարթնեցի, գիտեի, որ դժոխքում եմ հայտնվել ես ինչ սայվոր էր, Տեր Աստված մենակ ապրի։ Поверю, что ты меня рассказала. А на чем об этом, Ваня? Смысл, я тебе не видел, как сгалиса, а урсал, а? Ара, Маликич. Сидан, беран, беран, асэци каукнучу на печи. Бац мега, почите скапац галиса, шан эреса. Пастурин, мир Владике, эткан бари, а? Эткан марта сэра, а? Инч анэм, пох эл тавэс че верцри. Ճիշտ է, կարե ազիզ, հանկարծ փող մող վեկալ էլ տենց բաներ չլնի, լսում ես, ճիշտը մի հատա ու մեր մոտ էլ անցնում ա, դու հոպարին ասա հանկարծ ոտը գազից հանկարծ չհանի, հոպարը միջև վերջ պտի բողոքի դրադեմ ու սախ պտի ճիշտ արվի, լսում ես, արա, հանկարծ չխառնե կալիքները. Net problem չի. Հոպարին ասա, էտի որ հանկարծ փողի մողի անուն տա, էտի բիջա, հոպարն է կուտը չուտի, լսում ես, արա. Չէ հա, էն աչքը կպցրել ա, հեսա ասնենք հիվանդանոց ինչ որ պետք է իրան կասեմ. Եթե չզանգեցիր, ես կզանգեմ քեզ, Վլադ, ոնց որ շատ լուրջ ես նեղացել, զանգեց. Ալո, թե խանգարում եմ ասել, չշարունակեմ, մի անգամից անջատեմ։ Իհարկե չես խանգարում, ջան, անընդհատ ուզում էի զանգել, ճշտել, թե իրար հասկացաք դու ու Վլադը, բայց համել չէի ուզում, նորից խանգարեի։ Դու քեզ ընդհանրապես վատ մի զգա, այդ Վլադը պիտի ինձ վստահեր սովորի ու անիմաստ տենց խանդի տեսարաններ էլ չսարքի։ Հաշտվեցիք։ Հա։ Ուրախ եմ։ Կներես ինչ, ջան, քեզ էլ նենց ոչ պակաս վատ դրության մեջ չգցեցի, այնքան բան ունեինք խոսելու, ոչ մի բան չստացվեց։ Դու լավ եղի, մնացածը հեչ, համել այդքան մի անհանգստացի, ես քեզ շատ լավ հասկանում։ Հիրանի Վլադն էլ ինձ այդքան հեշտ կարողանար հասկանար։ Եթե Վլադը չի կարողանում իր հարցերին լուծում տալ, ուրեմն այդ ես պիտի անեմ։ Հանի հանգիստ եմ, դու էլ հանգիստ ձևով հեռախսատիր։ Չես կարծում, որ մենք պիտի հանդիպենք։ Ինչի հանդիպելու պատճառ ունենք։ Աղջիկը զույգ ա ունենալու։ Չէ, հա, դու եթե նույնիսկ զույգ ա ունենալու, ձեզ ինչ դրանից։ Ես չեմ ուզում, որ… Որը երեխեքը ծնվեն։ Ես էլ չեմ ուզում։ Երբ կարող եմ քեզ տեսնել։
Ինչ պիտի ասես? Չլնի պալաչի թե մամդի բացես։ Այսինքն։ Ուվալերն ասեց ու տեսնում պալաչի համար կյանք ես խնդրում։ Ես քեզնից բան չեմ պատրաստվում խնդրել։ Դու խնդրել էր տվող չկար մեկա։ Բայց եթե շատ ես ուզում ինձ տեսնել, կարող ես գալ ինձ մոտ, հարց չկա։ Էդ դու կգաս ինձ մոտ։ Նույնիսկ։ Սպասում եմ։ Դու սրան տեսե։ Չգնամ լակոտ իրավունցած կատաղությունս որ վրա թափեմ։ Չի պատասխանում։ Միակ իրականցիրուն, չորդ։ Լավ, լավ, սելֆի կանեմ, սելֆի կանեմ։ Հենց ես նկարի տակել, ես կգրեմ իմ վերջին խոսքը, եթե ես նրան կորցնեմ, հենց ես նկարի տակ կգրեմ իմ վերջին խոսքը մարդկությանը։ Ու կհեռանամ ես աշխարհից։ Ու կհեռանամ ես աշխարհից։ Կհեռանամ ես աշխարհից։ Կհեռանամ ես աշխարհից։ Ինչ? Քո կարծիքով ինչ մարդ եմ ես, ով եմ ես? Դուք իմ ղեկավարն եք։ Որին դու ատում ես, չէ։ Ինչ եք ասում, Վալեր Սերգեյիչ, ես ձեզ հարգում եմ։ Այդ հարգանք չի, վախը։ Ու կան մարդիկ, որոնք ուզում են ինձ մեռած տեսնել։ Ել ասում եմ, որ հասկանաս, թե ինչ կան մարդ կա, որ ինձ ատում է։ Համել, որ դեմս դուրս է կար, կարող է ինձ էլ չկարավարեմ։ Մայրիկիտ ասեցիր, որ մնում ես, կոմ նորոշվիտ։ Սլավ, մեզ մենակ թող։ Հա, ու մեկ էլ բան, ժանոյին էլ տեղյակ պահի ու երեկիս համար հանդիպում կազմակերպի։ Տանը։
Չէ, դրսում։ Նստի։ Նստի, նստի, նստի։ Երևի լավ չվարվեցիր մամայիդ հետ, բայց հավատա ճիշտը սա էր։ Նենց չի, որ զախճացել եմ ու հիմա գնալու եմ իրա մոտ։ Ես գիտեմ, դու այն մարդկանցից չես, ով ետականգնում խոսքից։ Բայց հիմա ինչ անեմ։ Ես քեզ աշխատանք էի խոստացել, չէ՞։ Հա։ Դե ուրեմն սպասի, թույլ որ խոստումս իրականացնեմ։ Բայց պարտադիր ա, որ ես ստեղ մնամ։ Դու ուրիշ տեղ չունես գնալու։ Առայժմ մնա այստեղ, հետո շատ հավանական ա, որ առանձին տան մեջ կապրես։ Հավատա, այդպես ավելի ճիշտ կլինի։ Ես քեզ այստեղ ուժով չեմ պահելու, դրա իմաստը չեմ տեսնում։ Իսկ եթե քեզ ժամանակ ա պետք պատասխան տալու համար, դու ահագին ժամանակ ունես։ Կմնաս այստեղ ինձ մոտ այնքան ժամանակ, մինչև ինքնուրույն կարողանաս քայլել։ Կյանքը լի է անակնկալներով, ես չեմ ուզում, որ դու ամեն տեսակ կեղտի հետ բախվես։ Ոնց թե մահացած ա։ Ես ինչ եք ասում։ Նրան արդեն մահացած եք հիվանդանոց բերել։ Ես ինչ արիր, արա, հոպարիս գլուխը կերար։ Դենում ես ինչ պատվի եմ քեզ արժանացրել, անձամբ հրելեկել եմ քո դուռը։ Ինչ առնելու աղջիկըդ, երեխեքին ունենալու եմ։ Յա, վտանգավոր գոտի ես մտնում, չես մտացում քո հետ ինչ կար առնի։ Ինչի համար։ Չմտացված արտահայտությունների։ Կներես, դու մտացված արտահայտություններ թույլ տուր, եթե կարող ես։ Տղետ ինչ ա մտածում իր երեխեքի մասին։ Ոչ մեկի համար էլ գաղտնիք չի, թե այդ երեխեքը ոնց են ծնուն դառել։ Երեխես կազատվի այդ երեխեքից, բայց այդ դեժան չի նստի ոչ քո լակոտի վրա, ոչ էլ քո վրա։ Ինձ պետք էր հենց դա իմանալ, որ Սև Ամպեր են կուտակվել քո լակոտիդ գլխին, թե որ Ադամ Գյորգիչի թոռները կյանք չեն ունենալու։ Ես քո դեմ չարացած չեմ, Ալիկ, ու քեզ չի սազում երեխեքի պատճառով դուրս գալ իմ դեմ։ Մենք որ լակոտ չենք։ Ես կյանքում քեզ համար երեխուցդ վեր ինչ կա։ Ոչ մի բան։ Դե եթե թշնամանալ, միայն հանուն երեխեքի։ Երբ մենք միացնում էինք մեր երեխեքի ճակատագրերը, մեր մտքով չէր անցնի, որ այս ամեն ինչը սենց կլինի։ Այդ արդարացում չի, ու ինձ դա հետ չի պահի։ Ինչից հետ չի պահի։ Հա, տղես։ Պապ, վատ դրության մեջ եմ, կարա զգաս։ Ինչ է եղել, Վլադ։ Մարդ եմ գցել լավտը հիտակ։ Ոնց։ Հետ ոնց եղավ, հոլ լուրջ բան չի։ Շատ լուրջ է։ Մեռավ այդ մարդը, հիվանդանոցի ճամփի։ Ոնց մեռավ։ Հետով մեռավ։ Ասլավն ասեց, որ ինքն էլ ա գալու։ Հա, բայց ես վերջին պահին որոշեցի, որ Սլավը պիտի մնա մեկի մոտ, ով իրեն ընձեռված ազատությունը կարող է ճիշտ չօգտագործել։ Հետո ո՞ր։ Լոլայի տղա։ Վերջը որոշիր հերություն ունես։
Չէ։ Իմ տղեն չի, արդեն ապացուցված է։ Ե։ Դե ո՞նց։ Կարևոր չի, անիմաստ թեմաներով արի մեր ժամանակը չվատնենք։ Բա ո՞րն է իմաստը մեր հանդիպման։ Ցիգան ես դարձել։ Ինչո՞ւ։ Ասում եմ ցիգան ես դարձել, կարող ես վերջապես տուն գալ։ Ցիգան չեմ, ես տուն ունեմ։ Քո տունը այնտեղ է, որտեղ ես եմ ապրում։ Երկուսը գիտենք, որ դա տան չի լինի։ Երկուսը գիտենք, որ դա այդպես է։ Մինչև այսօր ամենայն դեպս այդպես էր։ Հիմա ինչ նոր տուն ես գտել քեզ համար։ Նոր տուն չի լավ։ Այդ իմ տունն է եղել։ Այսպես ասած վերադարձել եմ արմատներից։ Այդ դեռ հարց է։ Ինչն է հարց։ Չնայած դա քո ասածով լինի։ Ես սաղ կյանքով ապրել եմ ինչ-որ սուտի ավազի սկանակի մեջ, ուրեմն քո ասածը կարա լինի։ Ջանո, ես ուզում եմ, որ դու անպայման վերադառնաս տուն։ Քո բացակայությունը իմ կյանքում հաստատ աչքացակում։ Էդ ինչի՞ որ։ Էդ խի ես ով եմ քո կյանքում, որը տենց իմ բացակայությունն էլ աչքացակում։ Ես համոզված եմ, լև, որ ես այն խեղճ տղեն չեմ, որին դու իբր վերցրել ես ձեռի տակ կողնել ես։ Մեր մեջ ուրիշ կապ կա։ Լավ էլ Ջանո, լավ էլի։ Ինչ։ Ինձ համար խորհրդավոր, գուցե մյուսների համար տեսանելի, բայց ինչ-որ կապ կա, հաստատ ինչ-որ կապ կա, որը ես էլ եմ ուզում իմանամ։ Չես իմանա։ Չհասկացա։ Ասում եմ, չես իմանա։ Առայժմ չես իմանա, ես գործեր ունեմ, կավարտեմ, հետո կասեմ։ Լավ, ինչ ճիշտն է պետք, ես մենակ ճիշտն եմ ուզում իմանամ, ուրիշ ոչ մի բան, ու ինչ գործերի մասին ես խոսում։ Ճիշտն ես ուզում իմանամ։ Հա։ Լավ։ Ես այդ ճիշտը քեզ կասեմ, բայց հիմա չէ։ Երբ։ Ասում եմ, գործեր կան, կավարտեմ, հետո կասեմ, ամեն անգամ նույն բանն ես ասում, հիմա արի տուն գնանք։ Էլի կուտ ես տալի։ Էլի կուտ ես տալի, տանես առնես ձեռի տակ, ես գիտեմ։ Հա։ Ասում հա։ Ինչի՞ միշտ հիմա իմ ձեռի տակ ես։ Գնացինք, արի։ Այ լե։ Արի, արի։ Չզանգեց, ու իրան իմանալով կարող եմ ասել, որ էլ չի էլ զանգի։ Ասա, ինչ ա պետք, տես, եթե իմ անունն ես տալիս, ուրեմն իսկականից լավ ես։ Վայ պապ, տա աստված շուտ ոտքի կանգնես ու մենք, չէ, ամեն ինչ իրա ժամանակին, տես ինքան ուրախացա, մոռացա, որ պիտի հաց բերեմ։ Էլի ուզում ես ինքնուրույն ուտել։ Լավ։ Դե փորձի։ Ինչ լավ ա պապ, որ թե կուս ճաշը դու ինքնուրույն ես ուտում։ Էդ ինձ հույս ա տալիս հավատալու, որ քիչ ա մնացել ապակին վելուտ։ Բայց նորմալ չի, որ ինքնին զանգերին չի պատասխանում։ Իսկ ես ապրում եմ հորս հետ իր անկերոջ տանը։ Չէ, երևի ես զանգեմ իրան շնորհակալություն ասեմ ու հորս հետ մեկ ուրիշ տուն գտնենք մեզ համար։ Դե հա, տենց ավելի ճիշտ կլինի։
Պապ։ Պապ, ինչ եղավ։ Պապ։ Պապ։ Պապ ջան, ինչի համար են այս քո արցունքները։ Դες ուրախանալու բան ունենք։ Ինքնուրույն ուտում ես, անունս ես արդեն ասում։ Ամեն ինչ լավ է լինելու, պապ։ Ne hüdes. Լավ երեխա չես դաստիարակել, Գյորգիչ։ Աչու ձախ մորթելով առաջ եք գնում։ Իմ տղեն մարդասպան չի, Վալեր։ Դու չէիր ասում, որ մարդակցել ավտոյի տակ։ Էն էլ ընցակցել, որ ոչ դես ոչ դեն միանգամից վերև ա բարձրացել։ Այդ դժբախտ պատահար ա եղել։ Ինքն ա եկել անգել տղուս ավտոյի դիմացը։ Մի հատ էլ ասա հարբած ա եղել։ Մի ծիծաղի, հտենց էլ կա։ Да, Георгич, у тебя началась черная полоса. Валер, им тэгэн, ինչ որ անհաջողակի պատճառով բանդ պետք չընկնի. Որովհետև տղա դա բայլուր մնաց հավասարություն, արդարություն, ճիշտ։ Էլ դեմագոգիայով մի զբաղվի։ Դու իմ տղուն պետք է այս վիճակից հանես, չոր, մաքուր։ Ինչի դիմաց։ Լավ, երևի հասկացար։ Տղետ ազատությունը կստանա։ Բայց դու պիտի պատասխանես իմ հարցին։ Ուրա պալաչը։ Տեղը, Գյորգիչ, սպասում եմ։ Դե հիմա էլ կասես, որ պալաչի կյանքը ավելի բարձր ես գնահատում, քան տղուտ ազատությունը։